Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, ամառային եւ արձակուրդային բարձր տրամադրությամբ ողջունում ենք ձեզ սիրով։ Բարև ձեզ իմ բազմաչարչար ժողովուրդ, հիշեք, որ Շվեդիան աշխարհի ամենազարգացած եւ բարեկեցիկ երկիրն է, բայց ինքնասպանությունների թիվն այնտեղ առաջինն է, որովհետեւ նրանք չունեն արև։ Հոգեբանները պնդում են, որ եղանակն ազդում է կյանքի հանդեպ մարդկանց տրամադրվածության վրա։ BBC-ն հետաքրքիր հարցում է անցկացրել, պարզելու, թե որն է աշխարհի ամենավատատես ազգը։ Հարցումն անցկացվել է 25 երկրներում, որին մասնակցել են 25,000 մարդ։ Հարցումները նկարագրել են իրենց երկրի տնտեսական վիճակը մոտակա 5 տարիների համար։ Ընտրություն կատարելով լավ, հիմնականում լավ, վատ եւ հիմնականում վատ պատասխանների մեջ։ Հարցման արդյունքների համաձայն Նիգերիայի, Եգիպտոսի, Չինաստանի եւ Հնդկաստանի բնակչությունը հավատում է, որ իր երկրի տնտեսության պայծառ ապագային։ Այո, իսկ երևի թե դե Հայաստանը ինչպես միշտ գլոբուսից դուրս երկիր է, դրա համար նման հարցումներ այստեղ չեն կատարվում, բայց կարելի է ակնկալել, որ մենք էլ ենք շատ լավատեսական, թե ինչ լավ է այստեղ ապրել եւ իսկ ճապոնացիները, անգլիացիները, իսպանացիներն ու ֆրանսիացիները վստահ չեն իրենց երկրի տնտեսության լավ ապագայի մեջ։ Ռուսաստանում լավատեսների եւ վատատեսների թիվը գրեթե հավասար է, չնայած որ անցյալ տարվա համեմատ վատատեսների թիվը աճել է։ Տվյալները ցույց են տվել, որ ամենավատատես ազգերի ցուցակում առաջինը ճապոնացիներն են, որի բնակչությունը 60%-ը կարծում է, որ մոտակա 1 տարում իրենց ոչ մի լավ բան չի սպասվում, իսկ ամենավատատես բնակչությունը ապրում է Եգիպտոսում եւ Նիգերիայում, համապատասխանաբար 74-ից 73%։ Դե ճապոնացիների դեպքում պարզ է, ստերեոտին երկրաշարժն է ազդել այդ վատատեսության վրա, հա, իսկ համենայն դեպս որքան էլ ճապոնացիք վատատես չլինեն, որքան էլ չի քայքայվել իրենց տնտեսությունը երկրաշարժից առաջ, իրենք արտագաղթ չունեն։ Եղեք լավատես եւ լավատեսական տրամադրությամբ այս պահին դիտենք եղանակի տեսությունում։ Շնորհակալություն Հայ հիդրոմետրի աշխատողներին, որ այս շոկ եւ անտանելի պայմաններում իրազեկում են մեզ, թե ինչ է գալու մեր գլխին։ Իսկ ես ասեմ, որ մարդկանց կյանքի հանդեպ տրամադրվածության վրա ազդում է նաեւ սնունդը։ Մասնագետների ուսումնասիրությունները վկայում են, որ մարդկանց առողջության 50%-ը պայմանավորված է առողջ սննդով։ Ոչ ճիշտ սննդակարգը կարող է առաջացնել մի շարք հիվանդություններ, շաքարախտի, ճարպակալման, ցրտանոթային համակարգի խնդիրներ կարող է առաջացնել։ Իսկ ինչ ասել է ճիշտ սնունդ։ Ճիշտ սնունդն առաջին հերթին ճիշտ սնվելն է, ինչը ցավոք մարդկանց 80-ից 90%-ի մոտ բացակայում է։ Պարտադիր է օրական 3-ից 4 անգամ սնվելը, մինչդեռ հայերիս մոտ ընդունված է սոված լինելով միանգամից մեծ քանակությամբ սնունդ ընդունել, մի բան, որ խախտում է մարսողական համակարգը։ Այո, ամբողջ օրվա ընթացքում սոված ենք մնում, հետո գալիս ենք տուն, կնիկ ճաշը բեր խոսքերով, սկսում ենք սնվել, հետո պարկում ենք, քնենք կամ լավագույն դեպքում հեռուստացույց ենք նայում։ Իրականում դու այդպես ես սիրում, Աներ Սերգեյ։ Իրականում ես շատ բգլիկ եմ, ես մի քանի անգամ եմ սնվում, եթե մի անգամ սնվեմ, վաղուց մեռած կլինեի, այո, շատ եմ սիրում ուտել, Իդեպ ասում են նաև, որ նախաճաշ է ամենակարևորը, սկզբից պետք է լավ նախաճաշել, այնուհետև օրվա ընթացքում ռուսական լավ ասացված կա, որ նախաճաշը կեր ինքդ ճաշը կիսի ընկերոջդ հետ, իսկ ընթրիքը դուր թշնամոտ։ Միանշանակ ես ուզում եմ խոսել այս պահին այն մասին, թե որքան է մարդ օգտագործում իր կյանքում սնունդ ուտելիք։ Սերգեյ, դու գիտես։ Մոտարապես 50 տոննա, եթե չեմ սխալվում, չէ՞։ Գիտնականներին հաջողվել է հաշվել, որ միջինը մարդը կարող է ուտել ավելի քան 50 տոննա մթերք, 70 տոննա հաց, 1 տոննա ճարպ, 5 տոննա ձկնամթերք, 5 տոննա կարտոֆիլ եւ 5000 հատ ձու։ Եվ այս ամենը օգտագործում է 500 կիլոգրամ աղի հետ։ Մարդը օգտագործում է իր ամբողջ կյանքի ընթացքում 10,000 կիլոգրամ շոկոլադ, 75,000 բաժակ թեյ ենք մենք խմում։ Պատկերացնում եք, սիրելի հեռուստադիտող, եթե հաշվենք, որ մարդկությունը մոտավորապես 7 միլիարդ է, ապա ամեն մեկը եթե 50 տոննա այսպես ուտելիք ուտելով, հետո այդ ուտելիքը մարսի, հետո բան, դա ասենք սարսափելի մի բան է կատարվում երկրագնդում։ Սննդակարգը պետք է բաղկացած լինի ուտելիքների, այնպիսի ուտելիքներ պարունակի, որ օգտակար լինի օրգանիզմի համար եւ օրգանիզմի համար անհրաժեշտ սպիտակուցներ պարունակի, հանքային աղեր, վիտամիններ, ածխաջրեր, ճարպեր։ Իսկ դա նշանակում է ունենալ առողջ իմունիտետ, նորմալ աշխատող նյարդային համակարգ վիրուսներից դիմակայելու համար։ Այո, սնունդը շատ կարևոր է մարդու համար, որովհետեւ մենք, ինչպես ասում են, այն ենք, ինչ որ ուտում ենք։
Սննդակարգը մշակելիս պետք է հաշվի առնել նաև տարիքը, երիտասարդ ու տարեց մարդկանց սնունդը պետք է խիստ տարբերվի։ 40-ից 50 տարեկանից հետո Սերգեյ ջան։ Վարդին շատ պետք է հաց ուտի, որովհետև դեր երիտասարդ է։ Ես մի քիչ պետք է ասենք պահեմ իմ սարսափելի ախորժակը եւ Գիտես ինչու, որովհետև 40-ից 50 անց մարդիկ ավելի քիչ էներգիա են ծախսում, իսկ երիտասարդները պետք է շատ ուտեն, որովհետև դա դեր մեծ հարց է, ով է մեզանից շատ էներգիա ծախսում, եթե դու պարուհի չլինեիր, դու այդքան էներգիա չէի ծախսում, ամենայն դեպս ես շատ եմ էներգիա ծախսում, բայց աշխատում եմ զսպել իմ ախորժակը։ Լավ, այս բանը առաջարկում եմ զսպված դիտենք հետաքրքիր տեսանյութ, խնդրեմ։ Ասում են մեր ժողովուրդը հյուրընկալ, հյուրասեր եւ ջերմ ժողովուրդ է, թերևս միայն տանը։ Դրսում աշխատանքի ժամանակ այս գործոնները չգիտես ինչու չեն գործում։ Դրա վառապացույցը երկրում արկա սպասարկման ցածր որակն է, որով զիջում ենք նույնիսկ հարևան Վրաստանին։ Մի քանի օր առաջ ուղղակի ընկերներով նստած էինք, սուրճ պետք է խմեինք, եւ երբ որ մատուցողին մենք ասեցինք, որ ուզում ենք այս ըմպելիքները, մենք ստացանք լրիվ հակառակ բանը, որովհետեւ ինքը հույսը դրեց իր հիշողության վրա եւ բերեց այն բաները, որոնք մենք չէինք պատվիրել։ Սպասարկման ոլորտի զարգացման եւ որակի բարձրացման համար եվրոպական զարգացած երկրներում պատրաստում են հատուկ մասնագետներ, ովքեր գիտեն առնվազն 2 միջազգային լեզու, տիրապետում են էթիկայի բոլոր կանոններին եւ ունեն բարձրագույն կրթություն։ Շատ գործատուներ իրենք չեն գիտակցում, որ իրենց աշխատողներին պետք է ուսուցանեն։ Առաջին իսկ պահից, երբ որ նրանք ոտք են դնում տվյալ հաստատություն, տվյալ ոլորտ։ Աշխարհում գործող միջազգային չափորոշիչները ստեղծում են մրցակցային հարթություն այն գործարար մարդկանց համար, ովքեր սպասարկման ոլորտում ունեն մեծ կամ փոքր բիզնես։ Դառնալով շահագրգիռ կողմ, գործարարը սկսում է կարևորել սպասարկողի հանդերձանքը, պահելաձևը, խոսելաձևը։ Платите деньги. Водочки. 4 пол-литровочки. Пиво. Да, 9 бутылочек. И сырку, конечно, к нему. Со слезой. Եթե մենք խոսում ենք երկրի զարգացման մասին, մենք պետք է նաև համարվեք քայլեր անենք դրա ուղղությամբ։ Թեև գլխի շարժում կամ աչքի շարժում հաճախորդի կողմից պետք է լինի բավական, որպեսզի սպասարկողը հասկանա, պետք է մոտենալ։ Հայաստանում տարիներ առաջ այս թեմային նույնիսկ չէին անդրադառնում եւ խանութ կամ սրճարան մտնող հաճախորդի համար սպասարկող անձնակազմի վատ պահվածքն ու անկիրթ վերաբերմունքը սովորական էր ընկալվում։ Այսօր իրավիճակը բարեբախտաբար փոխվել է։ Մենք շատ ուշադիր պետք է լինենք դիմացի մարդու նկատմամբ եւ այս ոլորտը պետք է քիչ-քիչ նաեւ հարգանք իր մոտ առաջացնի։ Հայաստանում սպասարկման ոլորտում աշխատող կադրերի 80%-ից ավելին չունի համապատասխան մասնագիտական կրթություն։ Նման իրավիճակում վստահ եմ դուք էլ հայտնված կլինեք, այս դեպքից հետո հաճախորդն չի ուզում օգտվել տվյալ սննդի հաստատությունից։ Դրա փոխարեն հմուտ մասնագետները վարվում են հենց այսպես։ Սա վերաբերում է թե առևտրի, թե ռեստորանային ոլորտին։ Սա ոչ պաշտոնական վիճակագրություն է, բայց թույլ է տալիս ենթադրել, որ ոլորտում առկա բաց թողումները նախատեսվածից շատ են։ Ես գիտեմ, որ այսօր կան նաև գործատուներ, որոնք ասում են, որ փակի նեղ շալվար, որ այցելուները շատ ավելի լինեն, հա աղջիկներին։ Մենք պետք է հասնենք նրան, որ ոչ թե այցելուն դրա համար հաճախի, այլ բարձր որակի ապահովման համար։ Երկրում սպասարկման ոլորտի բարձրացումը տնտեսական կարևորության հարց է, այն նաև туриզմի զարգացման գլխավոր պայմաններից մեկն է։ Մեր երկիր այցելած զբոսաշրջիկի համար կարևոր է, ասենք, ռեստորանում մատուցողն իրեն աչից թե ձախից կմոտենա կամ կկարողանա խոսել անգլերեն թե ոչ։ Մասնագետների գնահատմամբ նման որակ ապահովելու դեպքում մենք տարեկան զբոսաշրջության ոլորտում կարձանագրենք ոչ թե 10%, այլ կրկնակի եւ եռակի։ Մարքեթինգի կանոններին հետևելով նաև պետք է հասկանանք, որ ինչքան թիմի կառավարումը ճիշտ լինի, այսինքն յուրաքանչյուրը իր տեղում աշխատի, այնքան բիզնեսի հաջողության գրավականը մեծանում է։ Սպասարկման մակարդակը երկրում բարձրացնելու համար պետք է հետևել շատ պարզ մի կանոնի։ Հաճախորդը ճիշտ է բոլոր իրավիճակներում, նրան պետք է գոհացնել։ Չէ՞ որ հենց նա է ստեղծում հասարակական կարծիք այս կամ այն հաստատության մասին, ինչի հաշվին էլ բարձրանում է երկրի սպասարկման որակը։ Արթուր Օսիպյան, Սեյրան Արզոյան, Առավոտը շանթում։ Կրկին ասում ենք բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ եւ Բարի առավոտ նաեւ նրանց, ովքեր որ չեն միացել մեզ եւ չեն էլ ուզում միանալ մեզ։
Մենք խոսում ենք ուտելիքից, իդեպ բրիտանացի գիտնականները ստեղծել են հատուկ սպասք, որից օգտվելով մարդը եւ ուտումը եւ նիհարում։ 1 կիլոգրամ կշռող պատարագաղը եւ 2 կիլոգրամանոց դանակն ու գդալը կշռաքարեր են հիշեցնում։ Ըստ գիտնականների այդ դանակ պատարագաղով մարդը հնարավորություն կունենա ուտել ու չգիրանալ։ Հայ, պատկերացնում եք, եթե այդ գթալով, ասենք, ուտում ես տաք բորշ եւ հանկարծ ընկնում է դա բորշի ամանի մեջ։ Համ կողքի նստածները կուրախանան, համ էլ դուք։ Մանավանդ եթե ամառ լինի, ասենք, այդ տաքը շատ տհաճ կլինի։ Ես ողորմում եմ տալի բրիտանացիներին սառը սպաս ուտել համար, որպեսզի այդ անախորության ժամանակ գոնե մի քիչ հովանա։ Այ Սերգեյ, ինչպես միշտ հումորով ես մոտենում բոլոր հարցերին։ Հանգիստ թողնենք անգլիացիներին եւ Սերգեյին, այժմ ուզում եմ ներկայացնեմ մեր հյուրին եւ այսպես մեր հյուրն է Սպառողների ասոցիացիայի նախագահ Մելիտա Հակոբյանը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ։ Լավ է որ կա այդպիսի ասոցիացիա, որովհետեւ մեկ-մեկ սպառողների իրավունքները կարողանում եք պաշտպանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեկ-մեկ չէ, մենք մշտապես պաշտպանում ենք մեզ դիմաց սպառողների երևի թե միշտ չէ որ ձեզ դիմում են, դա էլ կա, որովհետև մեր մոտ այդ մշակույթը չկա, որ մարդուն վիրավորում են, կոպիտ ասած թքում են երեսին, նա միշտ չէ որ դատի է տալիս, միշտ չէ որ դիմում է ինչ-որ համապատասխան կազմակերպություններին եւ այդ երեսի թքողը սկսում է առիթավորվել։ Ուրեմն բացի այն, որ սպառողները մեզ դիմում են գրավոր դիմում բողոքներով, հնարավոր թեժ գծով, 2 թեժ գծերով ստանում ենք եւ բանավոր դիմում բողոքներ եւ էլեկտրոնային փոստով, մեր կայքում դրված է, ստանում ենք էլեկտրոնային տարբերակով։ Բացի այս բոլորից, ասենք բացի սպառողների դիմում բողոքներից, մենք մշտապես անց ենք կացնում մարքեթինգ եւ մոնիտորինգ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր արդեն տարբեր կազմակերպություններ, պետական եւ ոչ պետական, սկսել են այդ բառը օգտագործել 20 տարվա մեր պատմությունից, որ մենք անընդհատ ասում ենք, մենք կատարում ենք մարքեթինգ եւ մոնիտորինգ եւ երամսյակային կտրվածքով մենք դնում ենք մեր ամսագրի մեջ։ Անպայման դա իր տեղը ունի եւ դրվում է նույնը կայքում նորություններ եւ այլ բաշխ։ Ես մի հարց ունեմ ձեզ։ Իհարկե։ Մեր ժողովուրդը փոքրականակ է, չեմ ուզում ասել փոքր։ Քիչ, ասենք մի 2 միլիոն մարդ է ապրում ընդամենը այստեղ կամ թեկուզ մի 3, ասենք Պեկինում մի լավ թափով վիսոտկա ալներ, ասենք այդ ահա եւ քես Հայաստան։ Եվ գաղտնիք չէ որ մեր բոլոր խանութները, մեծ ցանցերը, խոշոր ցանցերը պատկանում են մի 2 կամ 3 մարդու։ Ինչպես է կարողանում պայքարել, ասենք, այդ մարդկանց, այդ օլիգարխների դեմ, որովհետև նաև գաղտնիք չի, որ այս մթերքների մեծ մասը, զգալի մասը շատ հաճախ ժամկետն անց են լինում եւ ես էլ եմ ունեցել այդպիսի խնդրեմ եւ երբ որ ասեմ աղջիկ ջան սա արդեն անցել է ժամկետ ասում անցնելու է ժամը 12-ից հետո գիշերը այսինքն եթե ժամը 11-ին ես անցնում չես թունավորվի 12-ից հետո անցնում է ասենք ինչպես եք դու կարողանում կարգավորել այդ ամեն ինչը եւ պայքարել ամեն ջանդր ուրեմն պետք է ասեմ որ մեր ասոցիացիան հանդիսանալով Consumers International միջազգային կառույցի անդամ մեր կենտրոնը Լոնդոնում է եւ ունենք 115 երկրներից 200-ից ավել կազմակերպություններ միգուցե դա միգուցե մեր 20 տարվա փորձը անցած տարի մեր 20-ամյակն էր միգուցե մեր մասնագետների այդ հզոր զանգվածը որ մենք ունենք մեր ետևում այսինքն ձեզանից մեկ վախենում են միգուցե չեն վախենում, բայց պատկերացրեք, որ անում են այնպես, ինչպես որ տվյալ ժամանակ մենք պահանջում ենք։ Օղորմացիկ պապիկս միշտ երբ որ խնդրեմ էր ունենում, այսպես գործակատարների հետ խանութում, ասում էր, որ ես պրավդայի նամակ կգրեմ, եւ միանգամից բոլոր հարցերը լուծվում էր։ Այսինքն առաջ վախենում էին Մոսկվայից։ Հիմա պետք է արդեն վախենանք Լոնդոնից, որպեսզի մարդավարիացնենք։ Չէ, Լոնդոնից չէ։ Լոնդոնը ընդհանուր առմամբ մենք համագործակցում ենք եւ մեկին եմ ասում հանդիսանալով այդ հզոր կառույցի անդամ մենք էլ մեր աշխատանքներում կատարում ենք ամեն ինչ որպեսզի սպառողի իրավունքները պաշտպանվի մեր համար էական չէ դե մեր դիմաց ով է նստած կամ ով է կանգնած հավատացած եղեք որտեվ տվյալ ժամ ոչ բոլորն են դեռ նստած դրանք ով էլ որ լինեն մենք ըստ օրենքի որը մենք ենք
մշակել մեր իրավաբանների միջոցով, իրենց աջակցությամբ, մենք օրենքը դնում ենք եւ հարցերը լուծում ենք Իսկ ինչպես եք նայում այն հարցին, երբ դրված է խանութում մթերք կամ կատնամթերք, սկզբից դրված են ժամկետնած ապրանքները, հետո դրված են նորմալ ժամկետի մեջ։ Եվ երբ ասում ես թարմը տվեք, ձեռքը այսինքն ձգում են եւ հետեւից տալիս են նոր Դա դուք շատ ճիշտ եք նկատել, բայց այս ձևի է, եթե ժամկետի մեջ չէ, այսինքն ժամկետ անցել է, ընդհանրապես իրավունք չունի նա վաճառելու։ Երկրորդը, եթե սպառողը ինքը, այսինքն մենք մեր հույսը պետք է դնենք վաճառողի վրա։ Այո, վաճառողի Մենք վրա հույսը այսօր պետք է դնենք օրինակ արտ երկրներում դու կարող ես հանգիստ մտնել, վերցնել ցանկացած ապրանք, դուրս գալ Գերմանիա, Ամերիկա, Ֆրանսիա, Իտալիա։ Ես չեմ ասում այնտեղ չի լինում ժամկետան, շատ չնչին է լինում։ Նա Գերմանիայում ցանկացած խանութի տեր, այնտեղ մենք կապ ունենք էլի իրենց բոնի սպառողների հետ հայտարարություն է անում, եթե իմ խանութում դուք գտնեք ժամկետանց ապրանքներ, դա արդեն պատժելու համար իր վաճառողին։ Ես ձեզ մեծ գումար կտամ։ Եվ պատկերացրեք, այստեղից գնացած հայերը, ասենք այդ բեժանցի կոչվածները, որ գնում են այնտեղ, զբաղվում են դրանով եւ բավական մեծ գումարներ են վաստակում։ Ամեն մի հատ ժամկետանց ապրանքին բավական մեծ գումար է տալի խանութի տերը եւ տվյալ բաժնի աշխատողին հեռացնում աշխատանքի։ Եվ վերադառնալով մեզ մեր իրականության։ Այո, ասեմ, որ չկա այնպիսի հանցագործություն, որին չդիմի կապիտալիստը գերշահույթ ունենալու համար։ Դա Մարքսն է ասել ժամանակին, եւ դրա համար այդ նույն երկրները, որ ասում եք, նրանք ժամանակին պայքարել են կապիտալիստի դեմ, պայքարել են լավ ապրելու համար։ Բոլոր սոցիալական, ասենք, այդ նվաճումները, նույն Ֆրանսիայում, նույն, ասենք, Գերմանիայից կամ որևէ այլ երկրից բերեցիք օրինակներ, դրա հետևը պայքար է կանգնած։ Հիմա ես կոչ չեմ անում վառել խանութները, շուռ տալ մեքենաները, ուսանողները դուրս գան սկսեն պիկետներ անել, նման կոչեր չեմ անում, բայց մեր երկրում ես կարծում եմ այդ ձեր նման կազմակերպությունների շնորհիվ, իրար դատի տալու շնորհիվ, կամաց համը հանելու գոնե շնորհիվ կարելի է կապիտալիստի ականջները գոնե մի փոքր կտրել, որպեսզի նա հասկանա, որ գերշահույթ չի կարելի ստանալ երեխաների մարդկանց առողջության, ասենք, հաշվին, հա, ի վերջո լավ այդ պանիրը, որ սրոկը անցել է, չես մեռնի, մի ծախի գցի դեն, նորը բեր, ասենք, այդ օրը $10 մի աշխատի, $8 աշխատի։ Ձեր ասած կապիտալիստները ցանկացած երկրում էլ պետք է գետ մի բան հասկանան։ Չեն հասկանա երկրում։ Չէ, ես ասեմ։ Այնպիսի բան է, որ իրանք ստիպված պետք է հասկանան։ Այս ստիպված հասկանալու ասեմ ինչը, որ սպառողը ինքն է շուկայի թագավորը։ Այո։ Այսինքն ինքը, երբ որ գումարը վճարում է, նա կարող է պահանջել։ նրա առաջ պետք է պարեն։ Այդ ձևի է ամբողջ աշխարհում։ Դա պետք է պարացնել։ Պարացնելու համար, ուրեմն մենք պետք է ունենանք հզոր զենք։ Ինչն է մեր զենքը։ Դա մեր գիտելիքն է, որը ոչ մի կերպ մենք չենք կարողանում մտցնել դպրոցներ։ Տեսեք, ես նույնը կարող եմ կրկնել ու չօգնել։ 15 տարուց ավել է սպառողական գիտելիքների հիմունքները առարկան դրված է իմ սեյֆում եւ չգիտես ինչու չի ընդունվում ազգային ժողովի կողմից կրթության մեջ փոփոխություններ կրթության եւ գիտության այդ բաժնում, այդ օրենքում փոփոխություն կատարելու, որ մտցնեն դպրոցներին եւ բուհերում գիտելիք։ Միակ բանը, որ մեր սպառողը ստանում է, այս հատուկ կենտ հրավերները, որ մենք ինչ որ չափով տեղյակ ենք պահում, որ մենք ձեր հետևը կանգնած ենք եւ պատկերացրեք, մեր սպառողները եղել են դեպքեր, որ մեր ամսագիրը վերցրել են, գնացել խանութ, ասել են, այ մենք կդիմենք այս ասոցիացիային։ Այ այստեղ կա դիմում բողոքների բաժին։ Եվ մարդիկ հետ են վերցել սուսուբուս, կամ հենց առանց ամսագրի գնացել են ու ասել մենք կդիմենք սպառողների ազգային ասոցիացիային Տիկին Հակոբյանին
մի անգամից վերցրել են։ Էդ էլ ա եղել։ Ես կարծում եմ ամբողջ խնդիրները գալիս են ոչ նրանից, որ հերոսատեսները քիչ են խոսում դրա մասին, որովհետև դա էլ է հետևանք, պատճառը չի։ Պատճառը այն է, որ բիզնեսմենը այդ ես միշտ վերջ ավարտեմ, Պատճառը այն է, որ բիզնեսմենը նստած է կառավարության մեջ, պարլամենտի մեջ, դա իր խանութն է, նա ամեն ինչ կանի, որ իր կոպիտ ասած էշը քշի առաջ։ Հասկանում եք, այդ դրա դեմը պիտի առնես, որ պարլամենտում նստած են ոչ թե գործարարները, այլ մեր նման մարդիկ, որոնք որ կպաշտպանեն սպառողի իրավունք։ Ես ձեր հետ լիովին համաձայն եմ, բայց կա նորից մի բան։ Եթե սպառողը չգնի տվյալ ապրանքը, նույնիսկ եթե գնան սպառողի դեմը չոքեն, խնդրեն, աղաչեն, ասեն արի էլի էս ապրանքը գնի, նա եթե չգնեց, ոնց հա վաճառելու։ Այսինքն անորակ ապրանքները կամաց դուրս կգան։ Նրանք կփոխարինեն լավերը։ Դուք պատկերացրեք, եւ այստեղ մի հատ օրինակ էլ բերեմ, եթե կարելի է։ Գերմանիայում այսպեսի մի հատ սովորություն կա, եթե տվյալ խանութում, ոչ խանութի տերը, այլ սպառողը ինքը մի անորակ կամ ժամկետանց ապրանք է հայտնաբերում, այսինքն իրան վաճառում են, ինչ են անում, տվյալ խանութը փակում են 1 ամիս, կախվում է սև լենտա, այսինքն սպառողները գալիս են, խանութը բաց է, բայց չեն մտնում, սև լենտան կախած է, իրանք հանգիստ անցնում են, այդ հաջորդ ամիսը կախվում է դեղին լենտան, էլի մի քիչ կարելի է մտնել։ Չեն մտնում։ Իրանց մոտ սովորություն է դարել, չեն մտնում։ Եվ երրորդ ամսից կախում են կանաչ այդ լենտան, մարդիկ ասում են մտնենք թե չմտնենք։ Եվ պատկերացրեք այս 3 ամիսների ընթացքում կամ 2.5 ամիսների ընթացքում ինչքան ուբտկի է։ Տուժում են իհարկե։ Կորուստներ է ունենում տվյալ խանութի տերը։ Դե կներեք արտահայտության, երկրորդ անգամ նա գալատ կանի, ժամկետանց կամ անորակ ապրանք դնի իր խանութում։ Դրա համար այնտեղ մտնում են մարդիկ, ոչ թե մտնում են հանրային գրադարան, որպեսզի կարդան ամեն ինչը իմանան սպառողը, մտնում են հանգիստ, իրենց ապրանքները գնում դուրս են գալի, որտեվ նրանք վստահ են, որ իրանց չեն խաբի։ Խաբելու դեպքում շատ կտուժի տվյալ խանութը։ Ներեցեք, իսկ ձեր ծառայությունները վճարով են թե անվճար։ Չէ, իմիջիալից Գերմանիայում պետք է ասեմ ծառայությունները վճարով են, իսկ մեր չէ։ Իսկ տարեկան քանի դիմում բողոք եք ստանում։ Մոտավորապես։ Հաշվարկեք օրը 10-ից 15 մինիմում ու բազում պատկեք 365 օրով կամ 66 օրով, որտեվ մեզ զանգում են եւ կիրակի, եւ շաբաթ, եւ գիշերը, նույնիսկ մեր տունել են զանգում, ցանկացած։ Մենք այդքան բնակություն չունենք, որ ասենք։ Չէ, անընդհատ զանգում։ Կամ մի մարդը մի 10 անգամ է զանգում։ Չէ, ինչ եք ասում։ Զանգում են տարբեր մարդիկ, նույնիսկ մեզ զանգում են, ասում են, մեր գնաց ապրանքը ոչ թե մենք մեր համար ենք մտածում, այլ այստեղ էս ինչ ապրանքը վաճառում է։ Մենք մի անգամից այդ գիտակցությունը արդեն կամաց մենք մի անգամից հանձնախումբ ենք ուղարկում ու պատկերացրեք հարց բարձրացնեմ ինչու է այդ ապրանքների վրա ամեն ինչ գրվում այնքան մանր տառերով որ առնվազն պետք է ասենք երկու հատ խոշորացույց վերջնես որ ես երբեք ինքս չեմ կարդում միշտ ասեմ աշիգա մի հատ կարդաց թե ինչ է գրվում եւ արդեն երեխուն եմ հավատում ոչ թե ինքս ինձ առաջինը Ուրեմն թարգմանությունները շատ աննորմալ թարգմանություններ էին լինում, այսինքն չէին համապատասխանում անգլերեն կամ իտալերեն կամ ֆրանսերեն կամ արաբերեն գրված։ Չէ, չէր համապատասխանում հայերենը։ Մենք կառավարությանը դիմեցինք, այսինքն առաջինը շատ թյուրիմացություն է այս թարգմանությունը։ Ախմախ բաներ էին գրում։ Հաջորդը մենք մանր տարերի համար այնքան խոսեցինք, որ լուպայով պետք է մտնենք եւ այլն, ու կառավարությունը որոշում ընդունեց հատուկ չափերի տարատեսակներ, կամաց դրան է գրվում, որպեսզի հատուկ տարատեսակներով ընթերնելի տեղում եւ չկպցնեն այնտեղ, որտեղ իր ժամկետն է եղել, այսինքն տվյալ երկրի արտադրող ինքն էլ ժամկետ է, չէ՞ խփում։ Մեր մոտ ինչ էին անում, կպցնում են այդ ժամկետի վրա, եւ երբ որ ուզում էիր պետք ժամկետը տեսնել, տակն է, փոկվում էր։ Վերջի հարցը թե կարելի եւ հակիրճ
շատ հաճախ ապրանք գնելիս խոսքը ուտելիքի եւ դեղորայքի մասին չէ։ Ուզում ես հետ տաս, որովհետեւ հասկացել ես, որ այդ ապրանքը քեզ պետք չէ կամ անորակ է կամ եսիմ ինչ։ Միշտ ասում են, չէ, գնել ես всё, ասում կպել ես պիտի խաղաս։ Ու վերջից չէ, ասենք ուրիշ երկրների նման չէ, որ մի քանի օր հետ խաղաց հետ։ Կա սահմանված օր, որ սպառող վերադարձնի։ Ուրեմն այսպես, ես մի հատ օրինակ բերեմ Ամերիկայից օրինակ։ Մարդը գնում է հագուստ եւ տանում է իր տանն է դնում, չի հագնում, մի տարի ասում է չաղանում կամ նիհարում է, հագնում է, տեսնում է վրան չի գալիս, տանում է խանութը մեծ հաճույքով վերցնում է, որտեղ տվյալ խանութը այդ սպառողի պահանջը կատարելով իր հետ բերում է հարյուրավոր սպառողներ իր հետևից, այսինքն եթե մեկ սպառողի նա նեղացնի, իր հետևից կկորցնի հարյուրավոր հազարավոր սպառողներ, ցեպոչկայի նման գնում է, այլ է։ Իսկ մեզ մոտ դա չեն գիտակցում։ Հիմա ես դες ասեմ, մեր մոտ էս ձևիա, ճիշտ ասած ինքը, վաճառում են այս մի հայկական բառկա, որ ես շատ չեմ սիրում, գլխի սաղացնել, տուլի տանել։ Այ ես ինձ թույլ չտվեցի այդ բառը ասել, որտեղ Դուք ասեք Սերգեյը կթարգմանին, ոչ։ Պատկերացրեք։ Ամոթունի Վաճառեցին, հասկան, այնքան քիչ սպառող կա այսօր, որ վաճառում են այդ ձեր ասած բառով արդեն, ասում են վերջ, չէ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Ասեմ, այդ ձևի բաները ձեր գործերին մաղթում ենք հաջողություն, շնորհակալություն, որ մեզ Սիրելի շուտ եք։ հերոսադիտող, մանավանդ այն հերոսադիտողի մասը, ով որ տուլիտ է անում ապրանքը մեզ վրա, այսպես ասած, մի քիչ խիղճ ունեցեք։ Վերջապես, եթե մենք դրանից բան չառնենք, ապա դուք եք շատ վատ կզգաք եւ սոված կմնաք։ Իսկ մենք հանգիստ խղճով ասում ենք, որ այս բան գովաց մեր եթերում։ Ով որ դիտես մեր գովազդը, համարեք, որ ես բոլորի աչքերը պաչում եմ, շատ ուրախ եմ, որ դիտեցիք, իսկ մենք նոր հյուր ունենք տաղավարում եւ Վարդուին տեսնեմ, կարող եք ներկայացնել այդ հյուրը։ Հաղորդման այս հատվածում խոսել ենք սննդային խնդիրների մասին, առօրյա ինչ խնդիրներ ունենք, բայց կխնդրեի մեր Դավիթ Պիպոյանին ներկայանար անձամբ, քանի որ շատ երկար է անվանումը եւ ես ուղղակի չկարողացա ներկայացնել։ Խնդրեմ Դավիթ։ Սիրով ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնի սննդի շղթայի ռիսկերի գնահատման տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար։ Ապրես Դավիթ ջան, շատ հետաքրքիր անվանում ունի ձեր կազմակերպությունը։ Ինչ խնդիրներ կան սննդի ոլորտում։ Դե կարծում եմ առաջի հարցը խոսիր Սերգեյ, ահա միկրոֆոն։ Առանց լացելու մենակ։ Մի հատ կարգին հարց տու։ Ես ուղղակի Դավիթին ուզում եի հարցնել, այնքան երիտասարդ գեղեցիկ, այսպես սպիտակ վերնաշապիկով, ոնց որ վերջին զանգից ասենք եկած լինեք։ Քոտված հարցը կդուր եկավ Սերգեյ։ Դա հարց չի, դե ուղղակի մարդու մասին ուզում եմ մի քիչ խոսեմ։ Դու միանգամից գործից ես։ Հա լավ, սննդի մասին հարց ուտելու համար ուշ կիրան չի։ Դա դուր հարցը դուր։ Չէ, դու ասա, դու չէ, ես վայ, Վարդույանցի գործը։ Դավիթ, ձեր գործը առաքելությունը շատ բարդ է, որովհետև շարունակելով մեր այսօրվա ծրագրի թեման, ժողովուրդը շատ քչականակ է, բոլորը իրար ճանաչում են, բոլորը իրար եղբայր, քավոր, ընկեր, հարևան, բարեկամ, սիրուհի, ինչու ոչ։ Հա, այսպես ասենք, ինչպես է կարողանում այդ ամեն ինչը կարգավորել եւ աշխատել այդ դաշտում։ Անկեղծ, եթե փորձեմ պատասխանել, ապա միանշանակ կասեմ, որ շատ դժվար։ Բայց բոլոր դժվարություններով հանդերձ կարծում եմ, որ մենք գործում ենք, աշխատում ենք եւ ես ոչ թե իմ կարծիքն եմ ասում, չէ, ես դրա համար ասեցի, ես ոչ թե իմ կարծիքն եմ հայտնում, այլ միանշանակ կենտրոնը աշխատում է բավականին արդյունավետ, որովհետև վերջին մասնավորապես այս տարվա ուսումնասիրությունների արդյունքում բացահայտվել են մի շարք հիմնախնդիրներ, արձագանքվել է լիազոր մարմնին եւ լիազոր մարմնի կողմից ձեռնարկվել են համապատասխան միջոցառումներ։ Ասեմ ավելին, այս տարվա մեր ծրագրում ներգրաված գրեթե բոլոր սննդամթերքների եւ գրեթե բոլոր ուղղություններով, որովհետեւ կարող է լինել արտադրությունում ռիսկի գնահատում, շուկայում ռիսկի գնահատում, որտեղ ինքներդ հասկանում եք, որ սնունդը բավականին երկար շղթա է անցնում, որը կոչվում է ֆերմայից դեպի պատառաքաղ, այսինքն սկսվում է այդ ամեն այն ֆերմայից, որտեղ աճեցվում է կենդանին, եթե խոսքը կենդանական ծագում ունեցող մթերքի մասին է, կամ այն դաշտից, որտեղ աճեցվել է պոմիդորը եւ լոլիկը, եւ անցնում է շատ երկար ճանապարհ, մինչեւ հասնում է ձեր շրթունքներին, եւ երբ փորձում եք վայելել
համը Շնորհակալություն, բայց այսպեսի այդքան կապիտալիստներին փնովեցինք, բայց ի պատիվ իրենց նաև ասեմ, որ եղել է մի քանի դեպք, որ Եվրոպայում ասենք գնել եմ կատնամթերք եւ մոտ մի 6-7 օր պահում էի հանգիստ, հետո ասենք ուտում էինք, իսկ մեր կատնամթերքը փչանում է 2-3 օրվանից եւ դա լավ է, որովհետեւ նա էկոլոգիապես մաքուր է, կոնսերվանտներ չկա։ Ես այդպես եմ ասում։ Դուք այդ կարծիքին չեք։ Ես միանշանակ այդ կարծիքին չեմ։ Ինչ լավ որ կաթը 6 օր պահում ես։ Ձեզ ասեմ, իրականում կա այստեղ դաշտը բավականին բարդ է եւ այսօր ես չէի փորձի խորանալ այդպիսի նեղ մասնագիտական հարցերում, կուզեի ավելի ուղղակի ճանաչողական բնույթի կոնկրետ տեղեկատվություն ապահովել, այն օրինակը, որ դուք բերեցիք, օրինակ կաթի վերաբերյալ, բնականաբար հասկանում ենք, որ կաթը փչանում է կողմնակի միկրոօրգանիզմների զարգացման արդյունքում։ Խնդիրը կանում է նրանում, որ եթե դուք մտնեք եվրոպական ձեռնարկությունները եւ տեսնեք, թե ինչ պայմաններում են պահվում այդ կենդանիները, ես ձեզ ասեմ, որ մեր հանրապետության պայմաններում որոշ մարդիկ այդքան հիգիենիկ պայմաններում չեն պահվում, ինչքան որ օրինակ եվրոպական երկրներում կովերը, որովհետև ես միանշանակ կարող եմ պնդել, որ կան այստեղ մարդիկ, որ ամեն օր լոգանք չեն ընդունում, իսկ այն ֆերմաներում, որտեղ ես անցկացրել եմ իմ պրակտիկան, կովերը ամեն օր 2 անգամ ընդունում են լոգանք։ Մեռածները տեսար։ Ես ձեզ ուղղակի համեմատության համար ասեմ, կոնկրետ եթե համեմատում ենք ստանդարտները, եվրոպական ստանդարտը օրինակ կաթի աղտոտվածություն թույլ է տալիս առավելագույնը մինչև 1 միլիոն, մենք թույլ ենք տալիս մինչև 20 միլիոն, որովհետև դուք շատ լավ հասկանում եք, որ մենք սիրում ենք ձեռնակիտ, սիրում ենք կեղտոտ պտուկներ, սիրում ենք կթել այսպես ձեռքերով առանց պոչը կապել, ես ինքս ֆերմայում աշխատել եմ եւ այնքան կովին միանշանակ, գիտեք ինչի, որովհետեւ որ կովին շոյում ես, իրեն թուլացնում ես, ինքը քեզ չի հարվածում եւ ասեմ ավելին, ուրեմն այդ ընթացքում երբ որ դու կիթը սկսում ես, ինքը այսպես իրոք թուլանում է եւ պոչը սկսում է աջ ձախ եւ բնականաբար ամբողջությամբ այդ թույլի մեջ համապատասխան։ Քանի որ խոսեցինք կաթի մասին, մենք պատրաստել ենք մի տեսանյութ, առաջարկում այս պահին դիտել, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք հետաքրքիր զրույցը։ Կներեք իհարկե մինչև տեսանյութը կաթից որ թրիկի հոտ չգա, էլի շա։ Ես օրինակ գիտեմ այստեղ սպառողներ, որ այդպես են կարծում։ Եկեք դիտենք, նոր կշարունակենք։ Խնդրեմ։ Vagabond, il n'avait jamais connu ni patrie ni patron. Il venait de n'importe où. Կով կթելն այնքան էլ հեշտ գործ չէ, մանավանդ եթե գործից բան չես հասկանում, բայց ինչ արած ասում են, անարատ կաթ միայն այս եղանակով կարելի է ստանալ։ Կաթի մասին առաջին հիշատակումը եղել է Աստվածաշնչում մեր թվարկությունից առաջ 1700-ական թվականներին, իսկ կաթի որակի մասին առաջինը խոսել են ֆինլանդացիները։ Կաթը ինքնըստինքյան հանդիսանում է շատ օգտակար սննդամթերք, քանի որ այն իր մեջ պարունակում է բոլոր բաղադրյալ մասերը, որոնք անհրաժեշտ են օրգանիզմի լիարժեք կենսագործունեության համար։ Վիտամիններով հարուստ այս սննդից օգտվում է սպառողների մի զգալի բանակ։ Հիմնականում խմում են խանութից գնված կաթ։ Այն գնելիս յուրաքանչյուր սպառող պետք է ուշադիր կարդա մակնշումը։ Ի տարբերություն խանութից գնված կաթի, հումկաթն ավելի մեծ վտանգ կարող է ներկայացնել։ Հումկաթի օգտագործումը ունի իր դրական եւ բացասական կողմերը։ Դրական կողմն այն է, որ կաթը եռացնելուց սովորաբար նրա մեջ եղած որոշ սպիտակուցներ բարձր ջերմ աստիճանում քայքայվում են, իսկ հումկաթի դեպքում այդ սպիտակուցները անփոփոխ կարող են անցնել մարդու օրգանիզմը, իսկ բացասական կողմն այն է, որ կան հիվանդություններ, որոնք կաթի միջոցով կարող են անցնել, հումկաթի միջոցով կարող են անցնել մարդուն, օրինակ բրուցելոզ հիվանդությունը։ Աներատ կաթ եւ արդեն մշակման ճանապարհ անցած կաթի նմուշները ենթարկվում են փորձաքննության, արտաքին զննումից մինչև մանրադիտակային հետազոտություն։ Միայն դրանից հետո է հնարավոր պարզել, արդյոք կաթը որակյալ է թե ոչ։ Հասարակ քաղաքացին չի կարող որոշել յուղայնության, չորնյութի, ջրի ու արկայությունը, ուղղակի անուղղակի ինչ-որ կեղծումը։ Հնարավոր է կեղծել ջուր ավելացնելով, յուղի զանգվածային մասը պակասացնելով, կեղծվածության մի տեսակ է նաև սոդայի ավելացումը, որը ավելացնում են թթվեցումից խուսափելու համար, եւ օսլայի ավելացումը նրա խտությունը պահպանելու համար։ Աներատ կաթը սովորաբար պետք է լինի մաքուր սպիտակ, նրանում յուղայնությունը 3-ից 6% է։ Իսկ եթե ուզում եք համոզվել, ապա վերցրեք ֆիլտրաթուղթ, կաթեցրեք 1 կաթիլ կաթ ու հետևեք։ Եթե այն տարածվեց ու շուտ չորացավ, ուրեմն յուղայնությունը նորմայից ցածր է եւ կաթին պարզապես ջուր է խառնված։ Օսլայով հիմնականում կեղծում են նրա խտությունը պահպանելու համար։ Եթե 1 կաթիլ յոդ ավելացնենք եւ նկատենք կապույտ օղակ, ապա նշանակում է, որ կեղծված է օսլայով։
Կաթի լավ որակը կախված է նաև նրա բնական հումքից։ Մեր օրերում հնարավոր է հանդիպել կաթի նմուշներ, որտեղ բնական հումքի փոխարեն օգտագործել են կաթի փոշի։ Չոր կաթը ստանում է բարձր ջերմաստիճանի տակ կաթափոշի ածնելու հետևանքով, որի ժամանակ կաթը կորցնում է իր համային հատկությունները եւ վիտամինային կազմը, բայց մնացած սննդային արժեքները չոր կաթի մեջ պահպանվում են։ Պարզվում է նաև, որ կաթ խմելը հատուկ է ոչ բոլոր ազգերին, օրինակ Ամերիկայի, Արևելյան Աֆրիկայի ժողովուրդները գրեթե կաթ չեն խմում։ Բժիշկների կարծիքով կգա մի ժամանակ, ու այն կթողնի իր բացասական հետևանքն առողջության վրա։ Այդ առումով մենք պաշտպանված ենք, հայրը սիրում են կաթ խմել, մնում է գտնել որակյալ կաթ։ Արթուր Օսիպյան, Տիգրան Պետրոսյան, Առավոտը շանթում։ Շարունակենք կաթի մասին խոսակցությունը եւ անցնենք մեր հյուրին։ Վերջապես դուք ասացիք, քանի որ գովազ եք գրում, մենք մի փոքր բան բացել ենք իրար հետ, որ կա մի քանի գործոն, որ պետք է լինի, որպեսզի ապրանքը լինի ավելի, այսպես, որակով։ Որոնք են այդ գործոնները։ Ընդհանրապես մենք պետք է սահմանենք, թե ինչ է նշանակում որակյալ սննդամթերք, որովհետև անվտանգը մեկ այլ հասկացություն է, իսկ որակյալը այլ հասկացություն է։ Ուրեմն միջազգային չափորոշիչներով որակյալ սննդամթերքի որակը դա սպառողի, սպասման, բավարարման աստիճանն է։ Այսինքն թե որքանով են բավարարվում ձեր սպասումը տվյալ ապրանքից։ Եվ ինչպես ասում են, աշխարհի տարբեր անկյուններում որակ հասկացությունը դա տարբեր է։ Օրինակ մեր ժողովրդի մեջ կա մի ստվար զանգված, որի համար օրինակ սուրճը համեղ է, եթե այն պարունակում է սիսեռ, որովհետև եթե սիսեռ չի պարունակում, այ Օսլայի հաշվին այդ խտությունը չի ապահովում, ասում ես ջրիկ կոֆեն ինչ է, այդքան էլ փող ես տալի 5000 դրամ տալիս ես, այս ջուրը խմում ես, օրինակ ես սիրում եմ սիսեռով սուրճը։ Հիմա բնականաբար ինձ համար որակյալ է հանդիսանում անսիսեռ սուրճը, իսկ տվյալ սպառողի համար սիսեռով սուրճը։ Սա իհարկե մի փոքր ավելի հայկական։ Միջազգային շուկայում բնականաբար որակյալ հասկացությունը դա ապարենային ապրանքի համապատասխան մակնշման պարտադիր նախապայման է, այսինքն եթե ես սպառող եմ, ես պիտի իմանամ այն ամենը, ինչ դու ինձ տալիս ես։ Այսինքն միջազգային չափորոշիչը չի արգելում օգտագործել գենետիկապես ձևափոխված օրինակ օրգանիզմներ, բայց ասում է, որ վերջիններս պիտի լինեն մակնշված։ Եվ եվրոպական բոլոր երկրներում նման սննդամթերքի գինը մոտավորապես 2 անգամ էժան է։ Եվ օրգանիկ սննդամթերքը, որը այլ պատրաստման տեխնոլոգիա ունի եւ արտադրության տեխնոլոգիա ունի, բնականաբար ունենում է ավելի բարձր գին։ Եվ ես որպես սպառող, երբ որ մտնում եմ խանութ, ես գիտեմ, որ այս ապրանքը պարունակում է գենետիկապես ձևափոխված օրգանիզմների մնացորդներ, դրա համար էժան է, իսկ սա օրգանիկ է, դրա համար թանկ է։ Եվ ես ինքս կարողանում եմ ճիշտ կողմնորոշվել, որովհետև ինձ պատշաճ տեղեկատվություն է ապահովված։ Եվ նույն կաթի բնագավառում, եթե մենք արդեն խոսեցինք կաթից, այդ ցանկացած եվրոպական խանութ, երբ որ դուք մտնեք, ցանկացած սուպերմարկետ, գիտեք, որ ցանցերը եվրոպական երկրներում գրեթե նույնն են, կա բաժին հստակ։ Այսինքն, եթե դուք մտնում եք թարմ կաթի բաժին, եթե անգլերեն է վերջինս, ապա գրած կլինի անպայման fresh milk եւ անպայման fresh milk-ը կլինի ավելի թանկ, որովհետեւ fresh milk-ը պատրաստվում է էքստրա տեսակի կաթից, որի արտադրության պայմանները բնականաբար ավելի թանկ են, ինչպես նշեցինք, կովը պիտի լողացնել, ախտահանություն իրականացնել, արագ կաթը սառեցնել, հետո բնականաբար գալիս է արդեն կաթի կատեգորիա հասկացությունը։ Դուք խանութում կտեսնեք կաթ պաստերիզացված կամ կաթ պաստերացված, որը կլինի մոտավորապես 25-ից 30% ավելի էժան, եւ հաջորդ կատեգորիան, որը դուք կտեսնեք հատակին, որովհետև դա արդեն ստերիլացված է եւ կարիք չի զգում սառնանում պահելու, վրան գրված է UHT, այսինքն ultra high temperature, գերբարձր ջերմաստիճանային պայմաններում, այսինքն դա ստերիլ կաթ է, իսկ քանի որ եվրոպացիները շատ են սիրում օրինակ կաթը օգտագործել ճաշերի պատրաստման մեջ, տարբեր տեսակի, հա, օրինակ եթե դուք պատրաստելու եք օրինակ կաթնով, օրինակ, եթե բրինձը կաթով պատրաստելու եք կամ մանկական սննդամթերք, երբ որ դա եփվելու է, բացարձակ կարիք չկա օգտագործել օրինակ թարմ կաթ, որովհետև միևնույնն է վիտամինները քայքայվելու են, հա, եփելու ընթացքում, բայց այնտեղ դու ունես այդ հնարավորությունը մտնել խանութ եւ ընտրել ստերիլ կաթ, ընտրել թարմ կաթ, որովհետև յուրաքանչյուր տեսակի կաթ ունի նախատեսված սպառող եւ նախատեսված սպառում։ Ամենայն դեպս ես հասկացա դուք ինչ նկատի ունեք, ամենայն դեպս դուք երիտասարդը երևի չեք հիշում այն կաթնամթերքը սարսափելի, որ ես եմ գել ձեր տարիքին կամ մի քիչ ավելի երիտասարդ, դա մի սարսափելի բան էր, որովհետև ես հիշում եմ այդ ապակյա բանկաների մեջ են սարսափելի սմետաները, որ նստված է տալի գաջի նման, հիշում եմ
բանը այդ սմետանները եւ այլն իսկ հիմա իհարկե ահագին առաջ են գնացել եւ լավ է որ դեռ գնալու տեղ ունենք իսկ որն է ավելի անվտանգ գնել տնական պայմաններից կատնամթերք թե խանութից ես ձեզ ասեմ որպես մասնագետ եթե ես հանկարծ հեռուստատեսությամբ հայտարարեմ որ ավելի անվտանգ է գնել տնայնագործ պայմաններում արտադրված հենց հաջորդ օրը կամ հենց այսօր պետք է վերցնեմ սպիտակ թուղթը եւ գրեմ դիմումս եւ հեռանամ բոլոր աշխատանքներից որովհետեւ ես իրավունք չունեմ նմանատիպ հայտարարություն անելու միանշանակ գործարանային ձեռնարկությունում արտադրված մթերքը, որը անցնում է համապատասխան հսկողություն, չի կարող ավելի որակյալ եւ ավելի անվտանգ չլինել։ Հիմա նշենք խնդիրը ինչու է կանում։ Այսօր դուք շատ լավ գիտեք, որ ինչքան էլ պետական լիազոր մարմինը փորձի քայլեր ձեռնարկել, մարդիկ ունեն կաթմածուն բերող, գիտեք, հենց բառը հենց այսպես ասում ենք, մեր կաթմածուն բերողն է, որը որ բերում է ապրանք եւ իրենք պարտադիր նշում են, որ այդ դուք չգիտեք, այդ ձեզ չեն բերում, բայց մերը դա առանձնահատուկ պայմաններում է, որտեղ ինքը մեզ է բերում, բայց ես բազմիցս փորձել եմ վերցնել այդ ապրանքները եւ ձեզ նշեմ, որ բոլոր ձեռնարկությունները եւ ընդհանրապես, հա, ես այս բառը շատ եմ սիրում, մանիպուլյացիա։ Բոլոր մանիպուլյացիաները, այ խոշոր մանիպուլյացիաները սովորում են մանր գյուղացիներից։ Մանրը գիտի շատ ավելի շատ մանիպուլյացիայի ձևեր եւ ձեզ ասեմ, որ անցած տարի, եթե կհիշեք, շարունակ խոսվեց տնտեսական մրցակցության մասին, որ որոշ վերամշակողներ օգտագործել էին բուսասերուցքային սպրեդ կարակի փոխարեն եւ կոնկրետ իրացրել էին կարակը սպրեդի։ Ուրեմն այսօր մեր տնայնագործ պայմաններում աշխատող կաթ եւ կաթնամթերք պատրաստողները այդ գաղտնիքը շատ լավ գիտեն եւ կարգավորում են բուսասերուցքային սպրեդով։ Ես անցած տարի ինքս փողոցային իրացնողներից վերցրեցի կաթ եւ կաթնամթերք, անգամ մածունի մեջ իրենք օգտագործել էին բուսասերուցքային սպրեդ, այսինքն կենթանական ծագում ունեցող մթերքը պարունակում էր բուսական յուղ։ Այնպես որ հույս չունենաք, որ ձեր ծանոթները եւ բարեկամները մասնավորապես գյուղից եկած այդպես բարի դեմքի արտահայտությամբ եւ գեղեցիկ ժպիտով, որ տեղյակ չեն որևէ կեղծման տարատեսակից, ասեմ ավելին, իրենք տեղյակ են բոլոր տեսակի կեղծումներից, եւ սերի հեռացնելուց, եւ սոդայի ավելացումից, եւ ասեմ ես երևի թե բոլոր տեսակի կեղծումներն էլ իրենք անում են։ Այնպես որ աշխատեք ձեռնպահ մնալ։ Մարդ է մնում։ Այո, մարդը մնում, եւ ձեզ ասեմ ավելին, երբ որ մենք նմանատիպ հայտարարություններ ենք անում հեռուստատեսությամբ, այն չիմացողնել է իմանում, դրա համար ես երբեմն ասում եմ, որ երևի թե ավելի ճիշտ է որոշ ինֆորմացիաներ կոնֆիդենցիալ պահել, որովհետեւ հեռուստատեսությամբ լսում են եւ փորձում են, փորձարկում են եւ փորձը հաջողությամբ անցնում է։ Նաեւ հիմա ամառը եւ շատերը անում են պահածոներ, հա, ասենք միլիոն անգամ լսել ենք, որ գործարանային պահածոները ավելի անվտանգ են, որտեղ ջերմաստիճանը ապահովում է եւ այլն։ Տանը պահածոներ անել չի կարելի, բայց միևնույն է անում են, հետո պարկում են ռեանիմացիոն բաժիններում, ահագին զոհեր են ունենում, դրա մասին չգիտես թե ինչ այնքան չի խոսում, ինչ պետք է խոսվի, ասենք ոնց ժողովրդին վերջապես հետ պահել այդ հետամնաց 17-րդ դարից եկած այդ սովորույթներից եւ հասկանալ որ ի վերջո ավելի էժան է խանութից գնում ես ինքս եմ փորձել ասենք որովհետեւ բուժմանը ավելի շատ գումար են տալու հետ բացի այդ իրենք մեծածախ են մթերում եւ չեն կարող մեծածախ մթերում ժամանակ այդքան էլեկտրոէներգիա կամ գյուղերում փայտ այդքան տանջանք այդքան բան ասենք բացեմեռ ինչ ենք ուտելու իսկ մենք ունենք արդեն մոտ մի 10 ֆիրմա, որոնք որ պահածոյացնում են եւ այլ, բայց միևնույնն է հին սովորույթները մնում։ Ես ձեզ ասեմ, արդեն 3 տարուց ավել է, որ աշխատում եմ ոչ միայն գիտության եւ արտադրության բնագավառում, այլ առիթ ունեմ աշխատելու հայ սպառողի հետ եւ նաեւ առիթ եմ ունեցել շփվելու եւ աշխատելու եվրոպացի սպառողների հետ։ Դա կատեգորիա է, դա ֆենոմեն է, որը կոչվում է հայ սպառող եւ հայ սպառողի հետ աշխատանքը ձեզ ասեմ, որ ֆանտաստիկ հետաքրքիր է եւ եթե դուք աշխատեք ընդամենը 1-ից 2 տարի, դուք այլևս որևէ բանի վրա չեք զարմանա, եթե աշխատեք հայ սպառողի հետ, որովհետև այնպիսի ֆանտաստիկ բացահայտումներ, որ իրականում կատարում է հայ սպառողը, եւ ասեմ ձեզ, ինչու է հետաքրքիր աշխատել հայ սպառողի հետ։ Ուրեմն բոլոր հայ սպառողները, բոլոր գաստրոենտերոլոգներից ուժեղ գաստրոենտերոլոգ են, բոլոր դիետոլոգներից ուժեղ դիետոլոգ են, սննդի տեխնոլոգներից ուժեղ տեխնոլոգ են, եւ իրենք բացահայտել հայտարարում են, ինչ են ձեր տեխնոլոգները։ Ես հենց մածուն եմ քամում, հենց պանիր եմ գցում, որ քո տեխնոլոգը չի կարող քամել։ Հիմա դա դնենք երկրորդ պլան։ Հիմա մենք ինչքան փորձում ենք բացատրել, որ օրինակ միս մսամթերքի շուկայում, եթե տեսնում եք, որ չկա սառնարանային պայմաններ, եթե չկա մաքրություն, ախտանություն մի օգտվեք, դուք տեսնում եք, որ
էլ ավելի են շատանում սպառողների այդ ցանկությունը եւ հերոստատեսությամբ վիճում են, այ ինչու եք խանգարում, մենք այս շուկային սիրում ենք, գալիս եք ամեն անգամ ստուգում եք, մեկը օգտվելու ենք, շատ բարի։ Հիմա անցնենք պահածոյի հատվածին։ Փորձում ես աշխատել տանը, փորձում ես աշխատել հարևանության հետ։ Բնականաբար, հա, գիտեք, որ մենք հայ ազգ ենք, մենք պիտի շփվենք, ազգի տակի հարևանների հետ բոլորը պիտի զանգեն հարցնեն, բոլորը լսում են ուշադիր եւ բոլորը անում են հակառակը։ Բոլորը, գիտեք, իրոք շատ մեծ ուշադրությամբ, այ օրինակ մեր հենց նույն հարևանները, հա, ենթադրենք ինձ հարցնում են իմ ծանոթները, բայց որպես կանոն իրենք լսում են շատ ուշադիր եւ անում են իսկապես շատ իներցիայով ապրող ազգ ենք, շատ հետաքրքիր։ Այս վերջերս էլի իջա, տեսնեմ հարևանս խալի է լվանում։ Կողքը մոյիշնի է, որը լվանում է խալին 2000 դրամով, բայց ինքը միևնույն է ամբողջ ընտանիքով իջեր, շվաբրեկը, պոլիպետները ձեռը, կարող է չուներ 2000-ը։ Հիմա 2000-ի ջուր է ծախսելու։ Մի, ասենք, հեչի պես մի 2 տոպրակ փոշի կառնի, ասենք, եւ դա կլինի ավելի թանկ։ Հետո այդ խալին կկախելու հայաթում, խանգարելու է մեքենաների անցուդարձին, երեխեքը ֆուտբոլ է խաղալու փոշի անստելու եւ այլն, հասկանում ես։ Հիմա միանշանակ ես ձեզ ասեմ, հայ սպառողը, բայց ունի մի շատ կարևոր առանձնահատկություն, որ ձեզ ասեմ, դա մեր սպառողի թույլ կողմն է եւ մենք գտել ենք այդ թույլ կողմը եւ փորձում ենք աշխատել։ Ուրեմն փորձիր բացատրել, որ դա կյանքին վտանգ սպառնացող, ընդ որում ասում ես, որ ռիսկը սահմանափակ չէ, ենթադրենք։ Միևնույն ադելավ մեր տատերն ու պապերը կերել են, բայց փորձիր կպնել հայ սպառողի գրպանին, ասա, որ քեզ տվել են բուսասերուցքային սպրեդ կարակի փոխարեն, պատրաստ են դանակները առնեն եւ կտրեն այն մարդու վիզը, ով իրենց խաբել է եւ վաճառել է, այսինքն տնտեսական խնդիրը այսօր մեր համար, մեր ժողովրդի համար շատ ավելի գերակա է, քան անվտանգությունը։ Լավ, իսկ ում դիմեն սպառողները, եթե խախտում են նկատում։ Մեր սպառողները, ես ձեզ ասեմ, ընդհանրապես նոր համակարգը սննդի անվտանգության, որը ամբողջ աշխարհում է ներդրված, կոչվում է ռիսկի վերլուծության վրա հիմնված համակարգ։ Ինչ է ռիսկի վերլուծությունը։ Դա մի գործընթաց է, որում ներգրավված են գիտական կազմակերպությունները, որոնք ապահովում են ռիսկի գնահատումը։ Հայաստանը գնաց այդ մոդելով եւ ստեղծվեց մեր կենտրոնը։ Երկրորդը ռիսկի կառավարողն է, որը պետական վերահսկողություն իրականացնող լիազոր մարմինն է, եւ երրորդը ռիսկի հաղորդակցությունն է, որը ապահովում է հեռուստատեսությունը, հասարակական կազմակերպությունները, սպառողների իրավունքները ներկայացնող կազմակերպությունները, այսինքն սննդամթերքի անվտանգության ապահովման գործընթացում սպառողը, գիտնականը եւ պետական լիազոր մարմինը ունեն հավասարազոր 33.333% իրավունք եւ պարտականություն։ Մեր մոտ այստեղ էլ մենք բոլորս ուզում ենք լինել պահանջատեր եւ չենք ուզում ունենալ որևէ պարտականություն։ Իրականում դու չես կարող ունենալ իրավունք առանց պարտականության։ Հիմա ո՞րն է առաջին պարտականությունը մեր որպես սպառողի եւ գրագետ սպառողի։ Առաջին հերթին չօգտվել այդ արտադրանքից։ Որովհետեւ երբ որ դու ինձ գալիս ես ասում ես, «Ա գիտես, ես իր ապրանքարում ծվածը խիչ եք գնում դրան բռնեք», ես իրան ասում եմ, հասկանում եք, մենք բռնող կազմակերպություն չենք, մենք ռիսկ ենք գնահատում եւ ռիսկը տրամադրում ենք լիազոր մարմնին, որը որ բարձր ռիսկի դեպքում մտնում է ստուգում է իրականացնում համաձայն ստուգումների մասին օրենքի, որը ընդհանցակարգ է եւ Հայաստանի Հանրապետության օրենքը մենք պարտավոր ենք պահպանել։ Բայց ասում եմ, դու ինչ ես շարունակում ենթադրենք օգտվել այդ մթերքից։ Ի վերջո կարող ես դու չօգտվել եւ օգտվել այս մթերքից։ Ասում եմ, դե ինչ տարբերություն, սաղն էլ նույնն է։ Իսկ ես չեմ փորձում կաշառել։ Գիտեք, շատ այստեղ անկեղծ լինենք, հա։ Փորձում են, բայց այս շատ քիչ մարդ են նայում այս բանը։ Եկեք անցած պատասխանենք։ Գիտեք, ասեմ ձեզ, այստեղ եւս կա մի խնդիր, որ մենք շատ նաեւ Սպիտակ թուղթամ դիմումը գրեք նոր պատասխանեք։ Չէ, ես ասեմ, իրականում ես նմանատիպ խնդիր չունեմ, ասեմ ձեզ։ Եթե անգամ փորձեր հոչեիք ասեմ։ Չէ, խնդիրը դա չի։ Ասեմ ձեզ, այսօր կաշառելու գործընթացը մեր հանրապետությունում, հա, մասնավորապես կաշառք առաջարկելը դարձել է մի process, երբ որ դու օրինակ փորձում ես հրաժարվել կամ նեղանում ես կամ զարմանում ես, իրենք են զարմանում, դա կարծում եմ, որ մեր հասարակության մեջ ձևավորված չարիք է եւ ասեմ ձեզ, դա միայն մեր բնակավարում չի, այ ես ինքս դասախոսությամբ եմ զբաղվում, ես ինքս դասախոսում եմ եւ ուսանողների մի ստվար զանգված առաջ օրվանից փորձում եք քեզ կաշառել։ Երբ որ դու իրենց բացատրում ես, որ հասկանում ես, օրինակ ես կաշառքի կարիք չունեմ, որտեվ ես աշխատում եմ տարբեր տեղեր, ես ֆինանսապես օրինակ ապահով եմ, ես ես ասեմ, feedback բառ, որը շատ լավ, հա, հետադարձ կապ կամ հետադարձ պատասխանը, ուսանողը, արաս, էսի այնքան կեղտոտ է, հավատքես փող չի վեկալում։ Դավիթ ջան, համենայնդեպս եկերի ուսանողուհիներից կաշառք վերցնում ես ինչ-որ, չէ՞, մեկ-մեկ։ Չէ, պատկերացրեք, որ ես համոզված եմ, Դավիթ ջան, վերջի հարցը քեզ։ Երևում է, որ դու դպրոցում գերազանցիկ ես եղել, ես ճիշտ եմ։ Ես ձեր հյուրն եմ եղել իմիջիայլոց։
Պարոն Դանելյան։ Երբ։ Վիկտորինայի որպես հաղթող, երբ որ դուք եւ Ռիփսեմե Արաքելյանը միասին հաղորդում եք վարում։ 96 թվականին։ Տեսակ, ես հաստատ հասկացա, որ մենք շատ հոգեհարազատ ենք Դավիթի հետ։ Շնորհակալություն Դավիթ։ Շոֆել շատ շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Կենտրոնին եւ առասարակ ձեր Եվ աշխատողներին։ այդ ձեր կենտրոնի անունը, որ ասում եք, դուք հաստատ ոսկե մեդալով եք ավարտել դպրոցը։ Դե իսկ մենք սիրիերտատողներ այսքանն ենք պատրաստել այս 1 ժամվա համար։ Վերջում նորից ուզում եմ մեջբերում անել Սերգեյի խոսքերից։ Մենք այն ենք, ինչ ուտում ենք։ Այսօրվա համար այսքանը։ Այո, ինչպես տեսնում եք, դասականներին միշտ ցիտում են տեսություն։ Տեսություն։